Այստեղ ես։ Կեր։ Կեր մի հաց։ Արի որդի, եկեք։ Արի, արի։ Էն գժին ասեք խելոք մնա, մտնեմ փիսիկներին կեր տամ գամ։ Պուպուշս։ Արի քեզ էլ սիրեմ, ուլտիկ, կամ գնա կեր։ Դե գնացեք կերեք։ Ես գնամ որդցուկը քանի աղմուկ չի բարձրացրել։ Հա, Զաբել էլի որդցուկը ձայնը գլուխն ա գցել։ Եկեք։ Ոնց որ թե աստիճանները հալվեցին ու ձեր աշնանից մնացած ջրի ամանները երևացին։ Գնանք, գնանք, գժինը կանչենք։ Բավարար ա, ինչքան հաչեց։ Զաբել ջան, այդքան սոված էիր, որ լցրեցի ամանը, տվեցիր, թափեցի։ Դե լավ, դե կեր, կեր։ Չէ, պատկերացնում, որ ես ձեր մոտ չկարողանամ գամ։ Ինչ կլինի։ Կերեք։ Սպասում են, է, սպասում։ Եկեք, պուպուշներս։ Ինձ էիք սպասում։ Հա, ես գիտեմ, գիտեմ։ Վայ, եկեք, լավ։ Հա, հա, գիտեմ, գիտեմ, որ ինձ է սպասում։ Դե արի, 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 ախ, քո դու էլ։ Տեսնենք, սպիտակն ու արջուկն ուր են, սևուկ։ Լավ, եկեք գնացինք։ Դու էստեղ ես, սպիտակ։ Թիթիզս։ Բա ձեր արջուկը, մի րոպե, խոսում եմ, խոսում եմ։ Ձեր պուպուշի արջուկը ուր ա։ Օй, շատ, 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 շատ ուժեղ ես։ Եկեք, լավ, եկեք գնանք։ Եկ, արա արջուկ, ես էլ ասում եմ ձեր արջուկը ուր ա, ուր չի։ Պուպուշ ես։ Դե կեր։ Արջուկ ուտում ա, ղժղժս ուտում ա, սպիտակ ուտում ա։ Էլի մնացիր այդտեղ։ Լավ, հեսա քոնը կբերեմ այդտեղ։ Կեր, գժուկ, թե ինչու չես գալիս ներս, չգիտեմ։ Կերեք, կերեք։ Մի հատ կարգի բերեմ, ուտեք, ուտեք։ Կեր, կեր, գոնե ուտելուց լավ ա չես հաչում, դմբո։ Իրանք իրանց խրտ, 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 կեր։ Միայն արջուկին եմ կարողանում այս խմբից դիպչել։ Կեր ու քիչ հաչա, գժուկ, ես գնացի։ Դու էլ կեր, հանգիստ կեր։ Կաք, հավաքվեցիք։ Դու էլ եկեք։ Տեղեկությունների համաձայն, երեկ ստերջացնող կլինիկայի աշխատողները եղել են Բյուրեղավանում, բայց ինչպես տեսնում եք, այս էգ շունը, մյուսը ոչ ոքն էլ կարծես թե չեն տարել ստերջացման։ Ի դեպ, ասել են, որ տարեկան 120 շան համար ա տրված, մի տարի ժամկետով։ Դե մի տարվա մեջ ոնց է լինի, ձագեր կունենան, այդ ձագերը կհասցնեն մեծանան, դե հա կլինի էլի, մի խոսքով գործ կլինի, կարևորը։ Ինչ կարևոր ա, ստերջացումն այնպես անեն, որ էգ շներ չլինեն, ձագեր չունենան։ Խնդիրը դա չի իրենց առջև դրված։ Արի կեր, փոքր։ Էնտեղ լցրել եմ։ Ուղղակի մի բան չեմ կարողանում հասկանալ, եթե մարզային ստերջացման ծրագիրը գլխաքանակի, խմբաքանակի կարգավորմանն ուղղված չի, ապա ինչի համար է գալիչկայի, հա, որ տեսեք, տեսեք, մենք չենք կրակում, իբրև թե կրակողը հանգիստ եղեք, կրակում է, բայց իրականում դրանով չեն վերանում շները։ Եթե ինչ որ մեկը մինչև հիմա չի հասկացել, ցավում եմ դրա համար։ Մարդիկ շարունակում են բողոքել և շարունակելու են բողոքել, քանի դեռ ստերջացման ծրագիր ասելով հասկացվում է ուղղակի գալչկա դնել, տեսեք, թե մենք ինչ մարդասերն ենք։ Ցավում եմ, որովհետև իրականում իրավիճակ չի փոխվում, մնում է նույնը։ Էս մեկը, մեկին սպանում են, մյուսն է գալիս։ Մեկը ստերջացվում է, մյուսը ձագեր է ունենում, ձագերից որոշներն ապրում են ու քանակը շատանում է։ Եվ մարդիկ բնականաբար շարունակում են բողոքել ու թիրախավորել մարդկանց, որոնք խղճի մտոք ուղղակի կերակրում են, որովհետև սոված շներին հանդուրժել չեն կարող։ Իսկ այն մարդիկ, ովքեր ասում են սոված մարդիկ կան, ամենաշատ հանդիպող արտահայտությունը, ասեմ ձեզ, այդ մարդիկ նույնիսկ մարդկանց չեն կերակրում։ Իսկ իմ նման մարդիկ նաև սոված մարդկանց են կերակրում, առանց բարձրաձայնելու։ Լավ եղեք, առողջ եղեք։ Արի Սամ ջան, արի քեզ էլ կերակրեմ ու գնամ պոպուշս։ Ընկեր, մարդիկ շարունակում են ինձ թարս նայել։ Այնինչ պետք էր հասկանալ խնդիրն ինչումն է, ոչ թե ինձ թարս նայել, այլ պահանջել ղեկավարությունից, ինչ եմ ասում։ Մարդիկ ավելի շատ պատրաստ են շողոքորթել, քան պահանջել և թիրախավորել իմ պես անհատ մարդկանց։ Ես անհատ եմ, ժողովուրդ, մի անհատ։